Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետութեան նախագահ Արմենակ Աբրահամեանի ճեպազրոյցը Եռաբլուրէն։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու պալատը, ձայներու, ճնշող մեծամասնութեամբ, կողմ քուէարկեց Անկարային և Պաքուին պատասխանատուութեան ենթարկելու։ Լիքրանագերդի Գելիյէ Գոտերնէ հովիտը ոչնչացման վտանգի տակ է։ Սուրիայի մեջ առաջիկայն կսկսի Սուրբ Գևորգ եկեղեցի վերանորոգման աշխատանքները։ Արեւմտեան Հայաստանի Հաքքարի Թռչուններու թրախտ կոչվող տարածքին մեջ առաջացած հրթեհը թերչ է մարած։ Արեւմտեան Հայաստանի Մուշի մեջ գտնվող խորհրդավոր ժայռի քաղնիկը։ Ֆրանսիական Անտիպ քաղաքին մեջ տեղի ունենա համաժողով։ Հայաստանը կմասնակցի Մոսկվայի քրկի միջազգային ցուցահանդեսին։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետութեան նախագահ Արմենակ Աբրահամեանը Եռաբլուր կատարած այցի ժամանակ հանդես եկած է, որտեղ խոսեցավ այցի խորհուրդի և կարևորության մասին։ Հիշեցուց, որ Հայաստանն իր պետականությունը դեֆակտո ստացել է 1920 թվականի հունվարի 19-ին Քերակույն խորհրդի որոշումով Արեւմտեան Հայաստանի պետականության հիմքերու վրա։ Սեպտեմբերի 21-ին հայ ժողովրդի հետ միասին այս տոնը նշելը կնշանակե, որ Արեւմտեան Հայաստանը կհարկե հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքը և կբացուցե, որ միասնականությամբ կարող ենք պետականությունը առաջ տանել։ Պարոն Աբրահամյանը նշեց, որ Եռաբլուր այցելած են հատուկ պատվիրակությամբ և հավելեց, որ իրենց նպատակն է պաշտպանել Միացյալ Հայաստանի իրավունքները, որոնք հիմնավորվել են Արեւմտեան Հայաստանի տարածքի վրա ցեղասպանութենեն ետք։ Եզրափակելով խոսքը նախագահ Արմենակ Աբրահամյանը նշեց, որ այնինչ կատարվեցավ Արցախի մեջ 2020 թվականին չի սահմանափակվեցավ միայն Արցախով, այլ նաև տարածվեցավ Արեւմտեան Հայաստանի մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու պալատը հզոր թիրքորոշում ցուցաբերեց Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ 2020 թվականին Արցախի և Հայաստանի վրա հարձակման հարցով։ Պալատը ցայներու ճնշող մեծամասնութեամբ կողմ քվեարկեց Անկարային և Բաքուին պատասխանատվության ենթարկելու Արցախի վրա կատարված հարձակումներու և Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիայի համար։ Իր պատմությամբ ու բնությամբ հարուստ տարածաշրջանի աշխարհակրությունը հաջող կզոհաբերվի անպարտակներուն։ Արեւմտեան Հայաստանի դիկրանագերտ նահանգի պատմական Գելիյէ Գոտերնէ հովիտը նույնպես նախատեսված է ավելցնել այն վայրերու ցանգին, որոնք կհայտնվին ջրամբարի ջուրերու տակ, անոնց մեջ է նաև պատմական հասանքեյֆը, Էյիլը և Հալֆեթին։ Նեոլիթյան ժամանակաշրջանի հետքերը գրող պատմական Թաշքոփրու և Գելիյէ Գոտերնէի հովիտը Կարնան Կալուստո բազմաթիվ քույներ կստանա և Կարնանու ամռան ամիսներուն կընդունի իր հազարավոր դեղացի և օտար երկրի ասպոսաշրջիկներուն։ Իր սառնորակ բնական աղբյուրներով և անչափ գեղեցիկ դեսարաններով բոլորին հայտնի հովիտը վերջին տարիներուն հայտնված է անհետացման սպառնալիքի տակ։ Հովիտը կհեղեղվի Սիլվանի ջրամբարի պատճառով, որը սկսած է կառուցվին 2009 թվականին և 70%-ով պատրաստ է։ Կառուցումը ամբողջությամբ ավարտին կհասնի առաջիկա 3 տարվա ընթացքին։ Ջրամբարի կառույցի ավարտին պատմական հովիտի հետ միասին ջուրի տակ կանցնին հազարավոր հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր և բնակելի գյուղեր։ Հերյու Հայոց Թեմի Փարեջան առաջնորդ Տերմասի Սուրբ Եպիսկոպոս Զովույանի գլխավորությամբ ազգային վարչության հետևողական աշխատանքի արդյունքին և Հյուսիսային Ամերիկայի Արևելյան Թեմի նվիրատվությամբ հարաճիգա շապատները կսկսի Սուրիական պատերազմի դարիներուն զինյալ ահապեգիչներու կողմէ հրգիզված Սուրբ Գևորգ եկեղեցւո վերանորոգման աշխատանքները, Սուրբ Գևորգ զորավարի և համանուն եկեղեցւո անվանագոչութեան տոնի առիթով։ Արեւմտեան Հայաստանի Հաքքարի նահանգի յուքսեքովաքավարին մեջ Նեհիլ կոչվող եղեկնուդուներուն մեջ, որտեղ գաբրին բազմաթիվ թռչուններու տեսակներ և ժողովուրդի կողմէ կոչվի թռչուններու թրախտ, անհայտ պատճառով 3 օր առաջ հրթեհ բռնկված է։ Քաղաքացիներու ազանք են ետք դեպի վայր մեկնած են հրշեջ բրգարարները։ Նեհիլ եղեկնուդի հրթեհաշիջման աշխատանքին մասնակցած են նաև շրջակա գյուղի բնակիչները, չնայած հրշեջ բրգարարները կաշխատին օր ու գիշեր գրագը դեղ-դեղ թեր կշարունակվի։ Արեւմտեան Հայաստանի մշոտ հաշտին մեջ գտնվող և բնութենեն մարդկային գլուխի ցևը ստացած ժայրը կգրավե հնակետներու և այցելուներու ուշադրությունը։ Դեղի բնակիչները ժայրին տված են հարթավայրին նայող մարդը անվանումը։ Գենթադրվի, որ ժայրը մեր օրերուն հասած է նոյան չրհեղեղեն ետք։ Ինչպես նշած են հնակետները, ժայրի տարածքին մեջ կգտնվին նաև սկյուրի, գրիայի և արույծի դեսքով ժայրեր։ Համապատասխան մարմինները սկսած են աշխատանքներ կատարել այս տարածքը զբոսաշրջային վայր դարձնելու ուղղությամբ։ Սեպտեմբերի 28-ին ժամը 4-ին Ֆրանսիական Անտիպ քաղաքի Կումպատան թկմշակույթի տանը տեղի ունենա Արցախյան պատերազմները խորակիրով համաժողով Արեւմտեան Հայաստանի ազգային խորհրդի, Հայաստանի ազատամարտիկներու և վետերաններու միության և ՀՀ ու հիմնադրամի համատեղ չանքերով։ Մուտքը ազատ է։
Հայաստանի 2021 թվականի սեպտեմբերի 23-ին 27-ը առանցին դաղավարով կմասնակցի անկախ պետություններու համագործակցության երկիրներու տարածքին մեջ ամենահեղինակավոր և ձավալով ամենամեծ Մոսկվայի քիրքի միջազգային ցուցահանդեսին։ Ավանդություն դարձած մասնակցությունը այս տարի նվիրված է Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակին։ Ծրագիրի նպատակն է հայ քրականությունը և հայ քրողներուն հանրահռչակելը, մեր երկրի սահմաններեն դուրս հայտնի դարձնելը, քրականությամբ երկրի ճանաչելիության մագարտակի բարձրացումը։ Ցուցահանդեսի ավարտենիետ ներկայացված քիրքերը Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթ և սպորտի նախարարությունը կնվիրե Մոսկվայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանության գրադարանին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք մարաթուկ անսամբլ «Էլլերեն» ստեղծագործությունը։ Ասացեք եւ պայքարեք, ինչ անեն, մի Էլլերեն, ասացեք եւ պայքարեք, ինչ անեն, մի Էլլերեն, մի Էլլերեն եր մեր թշնամին, خالص مر سورا پاشتبان میرانزین مشاگی ترکیز نل خوب خالد هایت سورو خوبید مر شختان کرد Դեսօրը բակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։